Herkes hargeli mi etti? Gayet. Hiç bezdik. Lavek. Du zimen papi gins masumek. Ayo. Ha zimen papi nerdir ve sen de sen elistu yekal zezmok. Որպեսի մենք միասին դիմավորենք, ինչը? Նորդային! Այո, բայց մեր պապիկը ձեզ բերեր նվերն էր! Դու գիտեք? Այո! Մեր պապիկին շատ եք սիրում! Այո! Շատ եք սպասում! Այո! Մեր պապիկը շատ եմ սիրում, եմ մեկ տարի սպասել եմ այս օրվա, եկեք միասին ուրախանանք, լավ ընթորնիկ մենք! Այո! Thank you.